Մայիսի 22-ն է, Երևան։ Նուբարաշեն վարչական շրջանում ենք։ Նուբարաշենից ժողովրդին հայտնի շենքերից դեպի Արարատի մարզ Ջրաշեն տանող ճանապարհահատվածն է, որտեղ ջրագիծ են, կարծես թե ոնց որ թե ջրագիծ են անցկացրել, սակայն այն որ ասում են լավ գործը ավարտին չեն հասցրել։ Տեսնում եք, այս փոսերում լցված խճաքարերը նույնիսկ վտանգ են, վտանգավոր է, ավտոմեքենաները անցնում են նախ մեծ դժվարությամբ, մարդիկ թափառկելն են կոտրում, անվայտաներն են կոտրում, իսկ չի բացառվում, որ ավտոմեքենա վարելու ընթացքում այս խճաքարերը շպրտվեն ու կպնեն մեկ այլ ավտոմեքենային։ Հիմա հարգելի Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյան, ձեր մի զանգը հերիք ա, որպեսզի Նուբարաշեն վարչական շրջանի ղեկավարին մի հատ զանգը հերիք ա։ Զանգն էլ չէ, ձեր օգնականներից մեկը ձեր անունից թաղապետին, Նուբարաշեն թաղապետին հիշացնի, որ այս լավ գործը, երբ են այս լավ գործը ավարտին հասցնելու։ Այս փոսերը վտանգավոր է, էլի։ Բերեն ասֆալտապատումն անեն, ասֆալտը լցեն այս մեղք են, այս մարդիկ ավտոներա, որ սա աղորը ջարդում են այստեղ, հա։ Հենա, տեսեք, մարդիկ հազիվ անցնում են այդ փոսերը։ Ուրա, լցեն գոնե։ Երբ կլցեն։ Ավտոներն ա ջարդվում։ Մենք էլ քո նման։ Մի կիլոմետր էլ չկա։ Երկու օրվա աշխատանք ա, որ կարան այդ լավ գործը ավարտին հասցնեն։ Ջրագծերը փոխել են, ոնց որ թե ջրագիծն ա։ Ու Վիոլան ա ոնց որ անում։ Հեսա, տեսեք։ Վերևն էլ, այն որ ժողովուրդը ոնց որ ասում է, 16-ի կանեց նա։